Եթերում Լոռու Մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթը Լոռու Մարզպետանում սկսվեց հերթական աշխատանքային խորհրդակցությամբ, որին մասնակցում են վարչությունների ու բաժինների պետերը։ Խորհրդակցության գլխավոր թեման կրկին համայնքներում հարկերի հավաքագրման ընթացքն էր, ինչը ներկայացրեց Մարզպետանի ֆինանսական ու սոցիալ-տնտեսական վարչության պետ Սևա Քովանիսյանը։ Եվ կրկին մտահոգիչ է հողի հարկի հավաքագրման ցուցանիշը, անցյալ տարվա 77%-ի դիմաց ընդամենը 56%, մի փոքր դրական առաջընթաց կա միայն Թումանյանի տարածաշրջանում։ Քաղաքաշինության վարչության պետ Արմեն Ջանազյանը ներկայացրեց կապիտալ չինարական աշխատանքները պետ բյուջեի ֆինանսավորմամբ իրականացվող երկրորդ հրատապ ծրագրի շրջանակներում կատարվող աշխատանքները։ Նշվեց, որ ընդհանուր առմամբ իրականացվել է 1,43 միլիոն դրամի աշխատանք։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը նշեց, որ անձամբ կլինի շինարարական օբյեկտներում, կծանոթանա աշխատանքների ընթացքին ու որակին։ Երրորդ փուլի նախագծային աշխատանքները սկսված են, և մարզպետն առաջարկեց համայնքների ղեկավարներին ևս մասնակից դարձնել օբյեկտների նախագծման գործընթացին։ Հունիսի 23-ին կնշվի բուժաշխատողի միջազգային օրը։ Առողջապահության ու սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը հավաստիացրեց, որ նախապատրաստական աշխատանքները տարվում են տոնը պատշաճ մակարդակով նշելու նպատակով։ Կմեծարվեն առողջապահության համակարգի երախտավորները, լավագույնները կխրախուսվեն։ Առաջիկայում Լոռու մարզի պատվիրակությունը կայցելի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջան։ Արթուր Նալբանդյանը հանձնարարեց արդեն իսկ սկսել նախապատրաստական աշխատանքները։ Լոռու մարզի պատվիրակությունը կլինի նաև Բելարուսի Հանրապետության Վիտեբսկի մարզում, որի հետ ստեղծվել են բարեկամական հարաբերություններ։ Բարեկամական հարաբերություններ կստեղծվեն նաև Լոռու մարզի քաղաքների ու բելարուսական քաղաքների միջև։ Առայժմ համագործակցություն է հաստատվել Ալավերդու և Սլավոնական մշակույթի զարգացման հնագույն կենտրոն Պոլոցկ քաղաքի միջև։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Շարունակվում են Լոռու Մարզպետի այցելությունները տարածաշրջաններ, որտեղ Արթուր Նալբանդյանն ու Մարզպետանի համապատասխան վարչությունների ղեկավարները ծանոթանում են տարածաշրջանում ընթացող քաղաքաշինական ծրագրերին, նախանշում նորանելիքները։ Այս անգամ Լոռու Մարզպետը Թումանյանի տարածաշրջանում էր։ Արթուր Նալբանդյանը եղավ Հաղպատում, Օձունում, Ձորագետում, իսկ Ալավերդիում կատարեց նաև քաղաքացիների ընդունելություն։ Յուրաքանչյուր շաբաթ Լոռու Մարզպետը Մարզպետանի աշխատակազմի վարչության ղեկավարների հետ այցելում է մարզի տարածաշրջան ծանոթանալու ընթացող քաղաքաշինական ծրագրերին։ Պետական միջոցների ծախսերը վերահսկելու քաղաքականությունը Մարզպետի որդեգրած աշխատավոճն է։ Շինարարական աշխատանքները ընթացել են ըստ նախագծի, շեղումներ չկան, իհարկե ավելի մանրամասն են տեսչական մարմինները կգան կկատարեն իրենց ստուգումները և իրենց եզրակացությունը կտան դրական կամ բացասական։ Լոռու Մարզպետը Հաղպատ գյուղում է, զբոսաշրջային շրջանին ընդառաջ գյուղի գլխավոր ճանապարհները բարեկարգվել են, տուրիզմի զարգացումը խթանելու ուղղությամբ ծրագրերը շարունակական են լինելու, ինչը ենթադրում է, որ նմանատիպ ծրագրերը ևս շարունակ են։ Նախորդ տարի Հաղպատի ճանապարհների բարեկարգման նպատակով ներդրվել է 20 միլիոն դրամ, Մարզպետը խոստանում է ևս 15 միլիոն դրամ հատկացնել այն ավարտելու համար։ Բավականին մեծ աշխատանք է կատարվել հանրապետական նշանակություն ունեցող Ալավերդիի Հաղպատ ճանապարհի 6 կիլոմետրանոց հատվածում։ Մարզպետի հաջորդ այցելությունը տարածաշրջանի միակ լիցենզավորված աղբավարն է։ Ալավերդու կոշտ կենցաղային աղբավարի շինարարությունը ավարտված է, աղբավար տանող ճանապարհները ասֆալտապատվել են, տարածք լուսավորվել։ Մնում է սկսել շահագործումը։ Ոչ մի թերություններ չկա, ամեն ինչ ավարտված է, լուսավորության հետ կապված փոքր հարց կա, առաջիկա երկու օրվա մեջ կլուծենք ու ոչ մի պրոբլեմ չի լինի։ Օձուն գյուղի համար 1 դպրոցի մարզադահլիճն է, կապիտալ նորոգման ենթակա մարզադահլիճում հիմա նույնիսկ գտնվելն է վտանգավոր։ Տնօրենն ասում է, որ աշակերտները ֆիզկուլտուրայի դասաժամերն անց են կացնում միջանցքում կամ դասարանում։ Մարզադահլիճի վերանորոգման հարցով դպրոցի կոլեկտիվը մարզպետին դիմել է նախորդ այցելության ժամանակ, արձագանքը չի ուշացել։ Մարզպետը մեր չմերժեց, հիմա ինձ թվում է արդեն խնդիրը լուծվում է, և որի համար շատ շնորհակալ ենք։ Նոր ուսումնական տարին նոր մարզադահլիճում կդիմավորեն աշակերտները, խոստանում է Լոռու Մարզպետ Արթուր Նալբանդյանը, ու շտապում համար 1 մանկապարտեզ։ Մանկապարտեզի շենքի տանիքը վերջերս է վերանորոգվել, հիմա այլ ավարտին է մոտենում խոհանոցի շինարարությունը։ Աստիճանաբար վերանորոգման աշխատանքները կատարվում են, շարունակական են։ Մարզերի համաչափ զարգացման ծրագրի երրորդ փուլով Լոռու մարզին պետական բյուջեից հատկացվել է 1,300 միլիոն դրամ։ Մարզի համայնքներում երկրորդ հրատապի ծրագրերը ավարտվում են, նախանշվում են նաև առաջիկա ծրագրերը։ Քաղաքաշինական ծրագրերը վերահսկելուց բացի մարզպետը համայնքներ այցելում է ծրագրի մեկնարկից առաջ բնակիչների կարծիքները լսելու նպատակով։ Ամենայն դեպս, երբ որ գալիս ես և քո աչքով տեսնում ես, ինքդ քեզ համար պարզում ես, գումարները արդյոք տեղին են ծախսում թե ոչ, և մեր սկզբունքը, մեր դիրքորոշումը մենք չենք փոխելու, միջև ծրագրի սկսելը լինելու ենք համայնքներում, խորհրդակցելու ենք, քննարկելու ենք համայնքի ղեկավարի և ավականու, այդ թվում նաև բնակչության հետ,
Կդա կհասկանանք որն է ավելի հրատապ հարց մեզ համար եւ այդ հարցերի լուծումը աստիճանաբար կտանք։ Հագեցած աշխատանքային օրը շարունակվեց նաեւ Ալավերդու քաղաքապետարանում, որտեղ մարզպետը կատարեց քաղաքացիների հերթական ընդունելությունը։ Սոցիալական տարբեր խնդիրներով մարդիկ դիմում են մարզպետին, ստանում նրա աջակցությունը։ Տիարողջությունը չունեմ, բայց ես պահին հանգստյան համար եմ ես դիմել։ Շատ ալավերդիներ էլ պարզապես եկել են մարզպետին ուղակի տեսնելու ու իրենց մտահոգություններով կիսվելու։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարան։ Շարունակում ենք թողարկումը դերևս մարտին Ֆրանսիայի Պրովանս-Ալպ-Կոտ-դաժուր ռեգիոնալ խորհրդի Լորու մարզ կատարած այցելության ժամանակ համաձայնություններ ձեռք բերվել կողմերի միջև համագործակցության շրջանակներում քայլեր իրականացնել գյուղատնտեսության ու տուրիզմի բնագավառներում։ Հունիսի 5-ին մարզի պատվիրակությունը կրկին Լոռիում էր, այս անգամ արդեն գործնական քայլեր ձեռնարկելու նպատակով։ Պատվիրակությունը Լոռու մարզպետանում հանդիպեց մարզպետի ու շագրգիր վարչությունների պետերի ու աշխատակիցների հետ։ Ֆրանսիայի հանրապետության Պրովանս-Ալպ-Կոտ-դաժուր ռեգիոնի պատվիրակությունը 7 նորի այցով եղավ Լոռիում։ Այցի նպատակը մարզի գյուղատնտեսության և տուրիզմի զարգացման ծրագրերի մշակումն է։ Նախապես ձեռքբերված պայմանավորվածության համաձայն ՊԱԿ-ի և ռեգիոնալ անասնաբուծական ինստիտուտի ներկայացուցիչները մարզպետանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության ուղեկցությամբ հունիսի 3-ից 7-ը եղան մարզի մի շարք համայնքներում։ Այցը սկսեցին Սպիտակի տարածաշրջանի Ագրոհոլդինգ Արմենիա տավարաբուծական ընկերությունից, ծանոթացան տնտեսության պայմաններին, ընկերության սեփականատերերի հետ քննարկեցին ամենատարաբնույթ կերի, կատնատվության, մսատվության, արոտների ճիշտ կառավարման հետ կապված հարցեր։ Եղան նաև Սպիտակի ֆերմեր գոմեշաբուծական ընկերությունում, ծանոթացան արտադրանքին։ Հյուրերն ասում են, տարբեր հնարավորություններ ու պայմաններ ունեցող ֆերմաներում լինելը օգնում է հասկանալ Լոռու անասնաբուհության ոլորտի առանձնահատկությունները, հեշտությամբ վերհանել առաջնային խնդիրները։ Պատվիրակությունը մեկ շաբաթում հասցրեց լինել նաև Սպիտակի տարածաշրջանի այլ համայնքներում, այցելել Թումանյանի և Ստեփանավանի տարածաշրջաններ, եղավ Տաշիրի դուստր Մելանյա Կաթի վերամշակման արտադրամասում և Պանդրագործարանում։ Ապա այցելությունների արդյունքները ներկայացվեցին Լոռու մարզպետանում հանդիպման ընթացքում։ Համոզվացան, որ այս մի քանի օրը, որ մտնվեցին Լոռու մարզում, շատ կարևոր աշխատանքների նորեր էին, և համոզվացան նաև, որ տպավորված էր, և համոզվացան, որ այս օրերի ընթացքում մենք կարող ենք հայտարարի և կոնկրետ գործողություններ կատարել մեր մարզում։ Լոռու մարզ Պրովանս-Ալպ-Կոտ-դաժուր համագործակցությունը սկսված է դեռ 1997 թվականից, տարբեր ուղություններով հսկայական աշխատանք է տարվել։ Այժմ շեշտը դրվում է ֆրանկոֆոնիայի ագրոտուրիզմի և անասնապահության վրա։ Հայկական կողմը ներկայացրեց Լոռու մարզի հնարավորությունները, դրանք հիմնականում վերաբերում են անասնապահության զարգացմանը։ Մեր ունեցած պայմանները հնարավորություն կտան լուրջ արդյունքներ արձանագրել, իսկ ագրոտուրիզմը մարզի համար նոր ուղղություն է։ Տուրիզմի զարգացման լայն հնարավորություն ունի հատկապես Թումանյանի տարածաշրջանը։ Մեր համագործակցությունը բազմաթիվ տարիներ է շարունակվում է և բազմաթիվ մարդիկ մասնակցել են ու հետաքրքրված են այդ համագործակցությամբ։ Այժմ կարևոր էտապ է, որ միասին զարգացնենք համագործակցության մի նոր փուլ։ Այս ծրագիրը նաև նախատեսում է մի կարևոր փաստաթղթի ստորագրում։ Մենք 3 ամիս ունենք ավելի մանրամասն ուսումնասիրելու և գործն ավարտին հասցնելու համար։ Հյուրերը հունիսի 7-ին մեկնեցին, կրկին վերադառնալու են հոկտեմբերին ուսումնասիրություններն ամփոփելու։ Եթե ուսումնասիրության արդյունքները լինեն դրական, դաշտը մեծ հնարավորություններ կտա ներդրումներ անել և ունենալ ակնկալիքներ։ Բիզնեսի և արտադրության զարգացումը կզարգացնի նաև մարզը։ Աննա Պեչենևսկայա, Արտակ Բրյուտյան, մարզպետանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Տարվա ընթացքում Լոռու մարզպետի, ինչպես նաև մարզպետանի տարբեր ստորաբաժանումների ղեկավարների հասցեներով դիմումներ ու բողոքներ են ստացվում, որոնք ուսումնասիրվում են ու ստանում համապատասխան արձագանքներ։ Աննա Պեչենևսկայան է խորացել թեմայի մանրամասների մեջ։ Քաղաքացիների, պաշտոնական անձանց և պետական կառավարման այլ մարմինների հետ համագործակցության շրջանակներում Լոռու մարզպետանի քարտուղարության վարչությունն իրականացնում է մի քանի գործառույթներ։ Քաղաքացիների դիմումների և բողոքների ուղիղ ճանապարհը ևս քարտուղարության վարչությունն է։ Յուրաքանչյուր քաղաքացի կարող է դիմել մարզպետան կամ մարզպետին և սահմանված ժամկետում ստանալ տրված հարցերի պատասխանները։ Ըստ օրենքի սահմանված է դիմումների ստացման, գրանցման, քննարկման և պատասխանների տրման ընդհանուր կարգ։ Դիմումը մուտքագրվում է քարտուղարության ընդհանուր բաժին, ապա էլեկտրոնային փաստաթղթաշրջանառությամբ հասնում հասցեատիրոջը, մարզպետին կամ աշխատակազմի ղեկավարին, համապատասխան ընթացք տալու նպատակով։ Քաղաքացիների համար սովորական ընթացիկ ժամկետը կազմում է 15 օր, որը կարող է կախված հարցի բնույթից և ուսումնասիրության արդյունքների բարդությունից
կարող է երկարաձգվել մինչև 1-ամիս ժամկետով։ Քաղաքացիների դիմումները կազմում են Մարզպետանի ընդհանուր փաստաթղթաշրջանառության մոտ 30%-ը։ Դիմումների բովանդակության գերակշիռ մասը սոցիալական է, առողջապահական խնդիրները ևս շատ են։ Վերջերս նաև բնակարանաշինության հարցերով դիմող քաղաքացիների թիվն է մեծացել։ 2011-ին Լոռու Մարզպետանի քարտուղարություն մուտք է եղել 2672 դիմում, որոնց 15%-ը հենց բնակարանաշինությանն են վերաբերել, 21%-ը դիմել է պետպատվերի շրջանակում բուժման միջնորդագրեր ստանալու խնդրանքով։ Աշխատանքի տեղավորման կամ վերականգնման հարցով դիմել է 15%-ը, ամենամեծ 23%-ը դիմել է սոցիալական օգնություն կամ նպաստ ստանալու խնդրանքով։ Լինում են նաև դիմումներ, որոնց բովանդակությունը ոչ թե պահանջ է, այլ պարզապես շնորհակալության խոսք։ Ազգանունը, եթե չեմ սխալվում, Ղամբարյան, որը որ շնորհակալություն էր հայտնել Մարզպետից, Մարզպետի աշխատակազմի աշխատակիցներից, օգնականից, գործավարություն իրականացնողից, լավ վերաբերմունքի համար, երբ որ մարդիկ կան, իրոք շատ դիմում են և թեգուզ և մերժվում են, բայց այդ մերժումն էլ, եթե լինում է օրինական և անհիմն մերժում չի, քաղաքացիները գոհ են գոնետրված պարզաբանումից։ Մարզպետի մոտ քաղաքացիների ընդունելություն կազմակերպվում է ամեն ամսվա երկրորդ հինգշաբթին Վանաձորում, իսկ ամսվա վերջին հինգշաբթի մարզպետը տարածաշրջաններում է լսում քաղաքացիներին, սակայն սա չի նշանակում, որ այլ օրերին քաղաքացու խնդիրը չի լսվելու։ Եթե մարդ է եկել հեռավոր գյուղից, հասել է ստեղ այն հույսով, որ իրեն մի պաշտոնյա կամ մարզպետը կամ մարզպետանի որևէ աշխատակից պետք է լսի, մենք բնականաբար այդ մարդուն լսում ենք, փորձում ենք ընդառաջել և օր առաջ կամ ժամ առաջ նրա խնդիրը լուծել։ Ինչպես դիմումների, այնպես էլ ընդունելության եկած քաղաքացիների բարձրացրած հարցերի բնույթը նույնն է։ Ժամանակը հերիքում է հերթագրված բոլոր քաղաքացիներին լսելու ու պատասխանելու համար, վերլուծության արդյունքը պարզում է, բողոքող քաղաքացիներն իրականում քիչ են։ Մարդը ոչ թե բողոքում, այլ կոնկրետ հարց խնդրանքով և դրա լուծման ակնկալիքով է գալիս կամ դիմում ուղարկում Մարզպետան։ Աննա Պեչենևսկա, Գոռ Ամիրյան, Մարզպետանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու Մարզպետանի աշխատակազմի առողջապահության ու սոցիալական ապահովության վարչությունը վերահսկում է մարզում ավանդների փոխհատուցման գործընթացը։ Խորհրդային խնայբանկերում ունեցած ավանդների փոխհատուցումը սկսվեց 2007 թվականից, ըստ կառավարության որոշման այն ընտանիքներին, որոնք 2005 թվականի հունիսի 1-ից սկսած 9 ամիս նպաստառու են եղել, այդ ընտանիքները հաշվառվեցին ներդրված ավանդի դիմաց փոխհատուցում ստանալու ցուցակում։ Առաջնահերթ համարվեց աղքատության շեմին կանգնած մարդկանց ավանդների փոխհատուցումը։ 2007 թվականին Լոռու մարզում փոխհատուցվել է 1609 մարդ 303 միլիոն դրամիչափով, 2008-ին 1040 քաղաքացի, այդ նպատակի համար պետական բյուջեից հատկացվել է շուրջ 205 միլիոն դրամիչափով։ 2009 թվականին փոխհատուցում ստացավ 1041 քաղաքացի, գումարի չափը կազմեց 206 միլիոն։ 2010 թվականին 1783 մարդ ընդհանուր գումարը կազմեց 332 միլիոն դրամ, նախորդ տարի փոխհատուցում է ստացել 1583 մարդ, գումարի չափը կազմել է 229 միլիոն դրամ։ Մարզպետանի այդ բաժինը համակարգում է նաև կենսաթոշակային ապահովության բնագավառի աշխատանքները։ Ըստ վերջին տվյալների, Լոռու մարզում կենսաթոշակ ստանում է 51620 մարդ, որոնցից հաշմանդամության թոշակ է ստանում 16555-ը։ Գործազրկներն 10167-ը, նախկինում 10641, նվազումը 4.5%, և մարզում գործազրկության մակարդակ կազմում 9.4%, իդեպ ասեմ, որ հանրապետության բարձր գործազրկության մակարդակ ունեցող ցուցանիշներից է, նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատությամբ 0.4%-ով նվազել է այդ ցուցանիշը։ Եթերում Մարզպետանի ժամն է։ Համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ մեր երկրում իրականացվում է հանրակրթության որակի բարելավում ծրագիրը, որի բաղադրիչներից մեկն էլ երեխաների պատրաստվածության բարձրացումը և կրթության հավասար մեկնարկային հնարավորությունների ապահովումն է։ Լոռիում մեկնարկային ծրագիրը սկսվեց մարզի Սպիտակի տարածաշրջանից, քանի որ այդ տարածաշրջանի գյուղական համայնքներում գործող մանկապարտեզներ գոյություն չունեն։ Ծրագիրը իրականացվեց հաջողությամբ, 5 դպրոցների բազայի վրա ստեղծվեցին նախակրթական ուսումնարաններ, որոնք այսօր հաջողությամբ գործում են Արևաշողում, Լեռնանցքում, Կաթնաջուր, Մեծ Պառնի, Սարահարթ համայնքներում։ Նախակրթարաններն արդեն ֆինանսավորվում են պետական բյուջեից։ Մեկամյա համագործակցության արդյունքում Համաշխարհային բանկը